Ուրեմն մարդ մը գսիրահարվի օյրոցի մը հետ եւ գուզե իրեն ինքզինքը այսինքն սիրցնել եւ գորոշե որ պետք է այդ օյրոցին ամեն օր մեծ ծաղկեփունջ մը ղրգե Ուրեմն գերտա եւ նամակապաշխի մը ընկերության գտիմե որ իրեն օգնեն եւ անց մը գորոշվի որ ամեն օր երթա եւ այդ ծաղկեփունջը դուրս առնե եւ այդ օյրոցին դա Ուրեմն 30 օրեր այսպես շարունակ ծաղկեփունջը գահացնե այդ օյրոցին 31 օր, 32 օր, 40 օր եւ դագավին գսպասե որ արդյոք օյրոցը ոչ մեկ ծևով դարբեր համը բիդունենա, ռեակցիա բիդունենա իրեն հանդեպ։ Ուրեմն 47 օրեր գանցնին եւ 48-րդ օրը այս աղջիկը գամուստանա նամագապաշխին հետ։ Ծաղկեփունջը փերողին հետ վերջացա Որչապ անցիմը արչև գտնվես եւ անոր հետ հարաբերություն ունես աչա ավելի այդ անցը գսիրես եւ ադոր հետ այդ այցելությունը իմաստ կունենա այնպես չէ Որչապ ասու այդ ժամանակ կանցնենք աչա ավելի իր այցելությունը կունենանք մեր ցանկի մեջ աչա ավելի գծանոթանանք իրեն աչա ավելի մեր ցանկերը կփոխվին Այսօր գուզեմ խոսել Քրիստոսի այցելությունը ճանչնալու մասին Քրիստոս մեզի գայցել է, ամեն օր գայցել է։ Միշտ մեզի հետ է։ Շատ անգամներ իր այցելությունը կփախցնենք, շատ անգամներ իր հայտնությունը կփախցնենք, շատ անգամներ իր ըսածները չենք իմանար։ Մերագանչները թերևս կոծ կլան, կամ մերագանչները կոծ կլան, եւ այնչափ թերևս այս աշխարհի բաներով կսպաղենք, որ հոգեվոր բաներուն առի չենք դար։ Եվ Աստուծո այդ այցելությունը, Քրիստոսի այցելությունը ծևով մը մեկ կողմ գծրվի։ Աշագերտները Հիսուսի հետ էին եւ անոնք լավ գիտեին Հիսուսի ցայնը իմացեր էին իր ովը լալը ծանոթ էին իր ցայնին բայց շատ մը ադեններ իրենց մեջ խողարկվեցավ Հիսուսի ինքնությունը եւ այսօր Հովաննու ավետարանի 21-րդ գլխում մեջ առաջին 14 համարներում մեջ պիտի տեսնենք որ հոնտեղ Հիսուս երևացավ իր աշագերտներուն հարութենեն հետո բայց աշակերտներ իրեն գրեթե չջանցցան եւ Հիսուս իրենց մոտեցավ որոշ բաներ իրենց հիշեցնելով եւ հոներ որ իրենք ասին անիգա մեր Հիսուսն է ուրեմն մենք գարցանք միասին այս համարները որբեսի գարենանք իդ քան կոնտեքստին գուզեք ոդկի գայնիլը միասին գարցանք Աս Հիսուս նորեն ինքզինք իր աշակերտներուն հայտնեց դիպերյայի ձովուն եզերքը այսպես հայտնեց մեկտեղ էին Սիմոն Պետրոս ու Թովմաս երկվորյակ կոչվածը եւ Նաթանայել որ Գալիլեայի Կանա քաղաքեն էր ու Զեբեդեոսի որդիները եւ աշակերտներն ուրիշ երկու կալ Սիմոն Պետրոսը Սավանոնց ես ցուկ որսալու գերտամ ասին անոր մենք ալգուքանք քեզի հետ Ելան եւ շուտ մը նավը մտան։ Այն քիշերը փամը չփրնեցին։ Արդուն Հիսուս ծովուն եզերքը գայներ էր, բայց աշակերտները չճանցան, թե Հիսուսն է։ Իսկ Հիսուսը Սավանոց դղակ ուդելու փամը ունիք, պատասխան տվին իրեն՝ ոչ։ Եվ Սավանոց ուրգանը նավին աջ կողմը ցկեցեք ու պիտի գտնեք։ Երբ ցկեցին, ցուգերուն շադութենեն չէին գրնար զանիգա քաշել։ Այնադեն այն աշակերտը որ Հիսուսին սիրելի էր ասավ Պետրոսին անիգա դերն է իսկ Սիմոն Պետրոս երբ լսեց թե դերն է վերարգուն վրան արավ վասնզի մերգեր ու ծովը նետվեցավ մյուս աշակերտները նավակով եկան վասնզի ցամաքեն հերու չէին միայն 200 գանկունի չափ եւ ուրգանը ցուգերով քաշեցին երբ ցամաքը ելան հոնվարված գրակ տեսան վրան ցուկ դրված եւ հաց Հիսուս ասավ անոնց. «Փերեք այդ ցուգերեն, որոնք դուք հիմա բռնեցիք»։ Սիմոն Պետրոս նավը մտավ եւ ուրգանը ցամաք քաշեց 153 խոշոր ցուգերով լեցուն։ Դեմ այնչափ շատ բան կար, բայց ուրգանը չբադրվեցավ։ Հիսուս ասավ անոնց. «Եկեք, ճաշերեք»։ Աշակերտներեն մեկնալ չեր համարցագեր անոր հարցնել. «Թուն ով ես, վասնզի քիդեին թե դերն է»։ Այնադեն Հիսուս եկավ ու արավ հացը եւ անոնց տվավ նույնպես ալ ցուգը
Այս երրորդ անգամն էր, որ Հիսուս իր աշակերտներուն երևացավ, մերելներեն հարություն առնելեն հետո։ Ամեն, դեր օրդներ խոսքին ընթերցումը։ Հիսուս հարություն առած էր։ Արդեն մի քանի շաբաթներ անցած էր, ինչպես կարդացինք, երրորդ անգամն էր, որ գահայտնվեր իր աշակերտներուն։ Եվ Սիմոն Պետրոս հարութենեն հետո, նույնիսկ եթե որ Հիսուս հանդիպած էր, երևացած էր իրենց, դեղ մի եկավ, որ ասավ, ես ցուկ որսալու գերտամ։ Աշակերտները ցուկ որսալու գերտան։ Ետ գտարնան իրենց հին արհեստին, հին սպաղումին։ Եվ հոն է, որ գտեսնենք, որ այդ բոլոր բադահածեն հետո, Հիսուսի խաչելութենեն հետո, հարութենեն հետո, այդ բոլորին ագանադես ըլլալնեն հետո, վգայելե հետո, աշակերտները քիչմը գործված վիճակի մեջ ետ գտարնան իրենց հին արհեստին, հին սպաղումին։ Մենք մեր անձերը իրենց դեղը տնենք։ Մենք արդյոք ինչ պիտի ունեինք։ Մենք ալ աբաշխարեցինք, մեր գյանքերը փոխվեցան, մարդիկ մեզի Հիսուսի մասին խոսեցան, Հիսուսի սիրեցինք, Հիսուսի հետ ապրեցանք, հրաշքները տեսանք իր գյանքի մեջ։ Եվ գխորենք, թե մեր գյանքերը նույն ձևով պիտի շարնակվին, բայց դեմ գուկավոր թերևս հավատնիսը սկսավ խախտիլ, կամ գյանքի տարբեր բարականեր մեզի ընկջեցին, դժվարություններ ունեցանք, և թերևս գործված վիճակի մեջ կգտնվինք։ Թերևս մեր հավատքը գլլա միան ադեններ խելքի, ուղեղի կործմը, քան թե հավատք, որ մեր գյանքերը կփոխի և մեր այդ հոգին զորությունը չենք ապրիր։ Եվ ուրեմն, եթե մենք տնենք մեր անձերը այդ աշակերտներուն տեղը, թերևս մենք ալ պիտեսենք, որ հիմա ինչ, Հիսուս ցկեց մեզի, հիմա հարություն առած է, ադեններ հոսի, ադեններ հոս չէ, չենք գիտեր ինչ պիտենենք, մեզի կանչած էր, որպեսի ըլնանք մարդոց որսորդ, բայց հիմա ինչ պիտի անենք։ Եվ գվերաթարնան իրենց հին կյանքին։ Մենք այսօր թերևս սկսենք հոգևորապես մեկը կյանքեն գինա, կամ ետ գվերաթարնա աշխարհ, ետ գերթա իր հին մարմինին քորձերուն։ Եվ չենք ուզեր ադոր մասին այսօր խոսիլ, բայց իրականություն մնակա, որ արդյոք հուսախապություն, հուսահատություն կամ դժվարություններ մեզի ետ-ետ կդանին մեր հավատքեն։ Աշակերտները գրնալալ, որ Հիսուսով իրենք ակնկալեին, որ այդ հրոմայական գայստրության թակավորություն մը իրենք պիտի հաստատային Հիսուսով և պիտի հաղթեին, այլևս այդ Մեսիան, որ խոստացված էր, եկած էր Հիսուսն էր, բայց չտեսան Հիսուսի մեջ այդ թակավորը և հուսահատ էին։ Եվ գսեին, որ այս բոլոր մեր 3 տարվա իր հետը պտտի լբարաբեր թերևս։ Նույնիսկ եթե որ Հիսուս հարություն առավ և երևացավ իրենց, բայց Հիսուս բնավ չի ցկեր, բնավ իրենց հուսախապության մեջ չի թողուր իրենց, իրենք ջուրին վրան են նավագի մեջ և կփորձեն ցուկ բռնել և չեն գտնել, ցուկ չի բռնվիր բոլոր գիշերը։ Եվ հոնդեղ Հիսուս գերևի իրենց, բայց իրենք չեն ճանչնար։ Եվ առաջին հարցումը, որ հոնդեղ կհարցնե իրենց, ուտելու փամը ունի՞ք։ Անպայման այս աշակերտները հայ չէին, քանի որ եթե հայ լային, պիտի ունենային լավաշմը, գդորմը, հացմը և այլն, ցուկ։ Բայց ոչ, ասին, մենք ուտելու փամը չունենք, Հիսուսը ասավ, ուրեմն ի՞նչ ունեք, ուրգանը ցկեցեք աջ կողմը ու պիտի գտնեք։ Այնպես ալրին և ցուկ բռնեցին և ձանրութենեն, չէին գրնար նույնիսկ քաշել ցուկը դուրս։ Այդ բոլորի մեջ մեկ անգամ Հովհաննես գճանչնա Հիսուսի և գսե Պետրոսին, Պետրոս, ադիգա Հիսուսն է, ի՞նչն էր, որ իրեն ճանցուց Հիսուսին։ Հրաշքը, հրաշքը, որ բադահած էր արդեն, երբ որ Հիսուս կգանչեր աշակերտներուն, բոլոր գիշերը նաև կփորձեին այն ադեն որսալ ցուկ, բայց չէին բռնած, և Հիսուս ասաց էր, «Անթի գողմը նետեցեք», և բռնած էին լիքը ցուկ, և ուրգանը նույնիսկ բադրված էր այն ադեն։ Եվ հիշեց Հովհաննես շուտով առաքմը և ասավ, «Ադի Հիսուսն է, նայեցեք, նորեն կգտնի հրաշքը, ադի նորեն մեզի գայցել է»։
Եվ Պետրոս երբ որ լսեց, գսեց, «Ադի Հիսուսն է, մերգ է, շուտով վերարգում վրան արավ եւ ջուրը նետվեցավ»։ Ինչ ուրախություն, Հիսուս մեզի գայցել է։ Անշուշտ հին ժամանակ պետք է, եթե մեգա թիմավորես եւ բարևես, ողջունես, պետք է վրաթակված լա։ Մերգ չես կրնար։ Ուրեմն ուզեց Հիսուսի բադվել այդ արարքով վերարգում ծավ եւ ջուրի մեջ ծածկեց, որ երթա իր Հիսուսին միանա։ Երբ դերը գայցել է եւ գանտրաթարնանք, գծածկենք մեր դեղերեն։ Գծածկենք մեր դեղերեն։ Եվ որչապ գարոդ ենք իրեն, որչապ գարոդ ենք իր այցելության, որ երբ որ ինքը գերեւի մեզի, ամեն ինչ կծկենք, այնպես չէ՞։ Քանի որ հիանալի մեկ այցելություն մնա ադիգա, չեն կրնար իրեն նույնիսկ թեմթնել, քանի որ քաշողական ուժ մգա, իր սերը մեզի իրեն կքաշե, մեր դեղեն կծատկենք։ Եվ երբ որ իրեն կբաշտենք, գիտեմ ադեններ գուզենք, դեր թուն հիանալի ես, թուն սիրելի ես, թուն դեր ես, բայց որ չափ արդյոք ավելի գուզենք իր մով գշտանալ, իրեն ուզել։ Ուրեմն քիչ առաջ ոստեղ մեկը ասավ, ինչն էր որ իրեն ծանոթացուց եւ ասավ Հիսուսն է հրաշքը։ Այսօր ինչ կփնտրես թուն, որ ասես, անիկա Հիսուսն է, ես գիտեմ Հիսուսիս։ Հրաշքներ կփնտրես կյանքիդ մեջ, որ հավատաս, որ Հիսուսն է։ Գերագրվիլ գուզես, ինչպես այս աշակերտները ցուկ գուզեին բռնել, որպեսզի գերագրեն իրենք ինքնին եւ իրենց ընտանիքները, եթե գերագուր գուզես, կամ ընկերային կյանք կփնտրես, ամուսնանալ գուզես, կամ գուզես բժշկվիլ, ինչ բաներ կան, որ գուզես, որ դերը ցույց տա ներկյանքիդ մեջ եւ ասես, որ անիկա դերն է։ Հարազատապես գրնաս դերոջս, էլ դեր շատ մը բաներ կան, որ գուզեմ, որ կյանքիս մեջ փոխես, բայց հոն թփչիր, մադդ հոն թիր, քու ներկայությունդ, քու այցելությունդ գուզեմ հոն դեսնել, գտնել, որպեսի ալավելի հավատքը զորանա եւ գիտնամ, որ թուն ես ընողը։ Եվ դերը գուզե մեզ ինքզին կհայտնել եւ ասել, որ այո, զավագս, ես հոսեմ, փնդրածդ հոսե, իմ քովս է, ես ունիմ ադիգա տալի քեզի համար։ Ուրեմն առաջին հրաշքով էր, որ իր աշակերտներուն ցույց տվավ իր ովը լալը, գհիշեցնե դագավին, որ իրենց գոչումը դեղի է, իրենք դագավին այդ նույն աշակերտներն ներն են, որ ինքը գան չաձեր այդ առաջին օրը, որ մարդոց որսորդ լան, բայց այս անգամ ուրգանները չեն բադրվիր, եւ անալ հրաշք մնե, եւ 153 ցուգեր կփրնվին, եւ այդ մեծ ցուգերը դագավին վրանը, ուրգանը չի բադրվիր։ Եվ հոնալ, այսինքն դուք պիտի շարնագեք մարդոց որսորդները լալ, եւ նոր ուժով Սուրբ Հոգին զորությամբ պիտնեք այդ գործը, եւ պիտի չի ծեր զորությունը բադրվի, գործվի, հավա պիտի շարնագեք ընել, ինչ որ ես ձեզի գանչած եմ ընել, եւ հոսալ իրենց կը կաչալերը, Սուրբ այս կաչալերանքով, ասելով, որ դուք իմ աշակերտներս եք, եւ ձեր գոչումը դագավին ի զորու է, եւ պիտի շարնագեք ընել։ Վարգյամը գուզեմ, որ մենք մեր հոգեոր կյանքեր ունենանք։ Հիսուսի գհավադաս այսօր։ Հիսուսի զորության գհավադաս այսօր։ Ինքզինքիդ հարցուր, գհավադամ ես, որ այսօր Հիսուս կրնա հրաշք գադարել իմ կյանքիս մեջ։ Գհավադաս։ Դեսած եք հրաշքներ անցյալի մեջ։ Ինքը որ ըրավ անցյալին չի գրնար, այսօրն էլ։ Ամեն։ Կարող է, գհավադամ դեր։ Գհավատամ, որ այսօր հրաշք կրնասնել, եւ գիտեմ, որ կրնասնել, եւ ուրեմն իմ հույսս թունես դեր։ Գիտենք կամ գհավատաս, թե ինչի համար գանչված ես թուն։ Շատ անգամներ գսենք, օքեյ, ես դերը կդա, ուրախ եմ, եկած եմ այս հայ Երևանի ավետարանյաց, Հայաստանյաց Երևանի ավետարանական եկեղեցին, ընդուներ եմ Հիսուսս, ինքը իմ դերս է, իմ փրկիչս է, ծառայում եմ իրեն Փառք Աստծո։ Ինչ է քո գոչումդ։ Ինչի համար գանչված ես իր ընտանիքի մեջ։ Ինչ ես ուզում անել իրեն համար։ Ինչ բաներ ինքը քեզի ասում է, որ անես։ Քաս եւ անուշիգ այս բազմոցները դակցնես,
այս նստարանները, կաս եւ իրարու հետ ժպտիս, ժպտերես եւ այլն, ինքը ամեն մեկուս համար դված է բդուղմը, բարքևմը, որպեսզի կարենանք կործածել իր պարքին համար, իր թագավորության մեջ, գոչ եմ անում ձեզի, քանի հոգիներ աբաշխարած են ձեր միջոցով, քանի հոգիներ բարի լուրը գրծած են ուրիշի հետ բաժնեցին, որ անալ կարենա գտնել Հիսուս փրկչին փրկությունը, քանի որ մենք կանչված ենք, այո, մենք որսված ենք Հիսուս Քրիստոսի, բայց ինքը կանչում է, որ մենք նաև ըլլանք որսորդներ եւ ուրիշներ Հիսուսի փերենք, ամեն, ամեն. Ուրեմն գավադաս որ այդ գոչումը այսօր իզորու է, երբ որ ինքը գնե հրաշքներ եւ այցելություններ, ինքը գնորոք է նաեւ մեր ընելիքը իրեն համար, ամեն. Մենք Հիսուսի այցելության գարոդ ենք, որ չափ որալ իրենք գիտենք, ավելին գուզենք, այնպես չէ պատվելի, որ չափ ավելի դեսած ենք իր ըրածները մեր կյանքի մեջ, ավելին գուզենք։ Ինքը հոստեղ գուկա աշակերտներուն գիհիշեցնե այն ժամանակվա եղած հրաշկը, նորեն ընելով այդ հրաշկը, եւ ասելով, որ դագավին շատ հրաշքներ պիտի գադարվին ձեր կյանքի մեջ։ Այսօր վկայություններ կնենք ադեններ 20-30 տարի առաջվա եղած հրաշքներու մասին։ Ինքը թազա վկայություններ գուզե այսօր մեզ մե, թազա այցելություններ խնդրե իր մե, դեր ես գուզեմ նորեն կուցայնդ լսել, ամեն օր գուզեմ կուցայնդ լսել, ամեն օր գուզեմ թպչիլ քեզի, ամեն օր գուզեմ քու ոտկերու դինալ եւ գուզեմ քեզ մե իմանալ, թե ինչ է իմ ընելիքս քեզի համար։ Եվ անոր համար մենք պետք է ունենանք ներքին բաշտամունքի սենյակը, մին ունենանք այդ ներքին դեղը, որ ներսիթին դերոջը արջե պիտի փանանք մեր միտքը, մեր փափակները, մեր սիրտը, եւ իրեն պիտի ասենք, Հիսուս ջան, շատ մփաներ կան, որ թեր քոց են ինձ համար, ուզեմ որ թուն ինձ փացես, հասկացնես, շատ մփաներ ես մինչեւ հիմա գրոնական ցևով գնեի քո արջեւ, բայց հիմա ուզեմ հարաբերական ցևով ընել, գուզեմ քիտնալ, որ թուն իմ ընկերս ես, իմ փրկիչս ես, իմ դերս ես, իմ բաբաս ես, եւ ավելիով գուզեմ ընել, ինչ որ թուն կփապակիս իմ կյանքիս մեջ, գուզեմ որ դեր քեզի հետ լամ ամեն օր, գուզեմ այդ այցելությունը ըսկալ եւ ստանալ ամեն օր, որ իմանամ, թե ինչ է քու ուզածդ ինձ համար։ Շիտակ է, որ շատ անգամներ ընկերներ քովքովի գուքան եւ հինեն գխոսին։ Մենք հայերս, երբ որ Հայաստան գուքանք, շատ անգամներ մարդոց կանտվինք նույնիսկ ճամփաներ մեջ, «Ցուտատիկա ես, 30 տարի է չենք տեսնված», եւ գսկսինք հինեն պատմություններ պատմել, ուրախանալ։ Անշուշտ անոնք ուրախանալի բաներ են, բայց շատ անգամներ գմորնանք, որ ներգայի մեջ մենք պետք է նոր պատմություններ ստեղծենք ապագային համար։ Մեր զավակներն ալ գհոգնին այլևս հին պատմություններ լսել են, եւ գուզեն տեսնել ծնողներեն, որ այսօր հոգեվոր կյանք կապրին, որ այսօր հրաշքներ կգադարվին իրենց ընտանիքներում մեջ։ Հինեն բեկչունինք պատմելու, հիմա իրենք պետք է տեսնան, որ Աստծո այդ աչափ մոտ կգալենք, որ ամեն օր հրաշքներ կգադարվին մեր ընտանիքներում մեջ, ամեն։ Եվ անոնք երբ որ գտեսնեն, գսեն, մենք ալ գուզենք այդ Քրիստոսը, մենք ալ գուզենք հանդիպել այդ Քրիստոսին, ինչու համար միան եկեղեցիները այսօր ալևոր մարդոցմով լեցվի, երտասարդներով, գենջերով, բադանիներով, քանի որ անոնք պիտի տեսնեն հրաշքներ այսօրվա մեջ։ Մենք Մարսելի մեջ կհավատանք, որ շատ մփաներ, որ հարստություն ենք եկեղեցի մեջ, այդ հրաշքներն են, քանի որ խումբ մարդիկ կան, որ կհավատան, որ աղոտկով գրնան դերոջը առջև քալ, հավատքով ներգայանալ եւ անգարելին ուզել Աստուծմե։ Եվ Աստվածը անգարելին գնե, Աստված անգարելին գնե, ամեն, ամեն։ Դերոջը այցելություն գուզեմ, գուզեմ որ ոտքի գայնենք, եւ հավատքով գուզեմ աղոթել, այո գխոսինք շատ, դեր քո այցելությունդ գուզենք, բայց ինչ այդ այցելությունը։ Նախ եւ առաջ գուզեմ ասել, որ Սուրբ խոսքով ինքը մեզի գայցել է ամեն օր, ականջնի սպանանք իրեն ամեն օր եւ մտի գնենք իր խոսքը, այսինքն գարթանք, սորվինք, փնդրենք, բեղումներ գադարենք իր խոսքի մեջ, եւ ինքը մեզի գայցել է իր խոսքով, մեզի գայցել է Սուրբ Հոգի միջոցով։ Խոսքը հոգի է,
Եվ այդ խոսքի մեջ են հոգին մեր հոգին գխոսի, մարդու հոգին գխոսի, որ նաև Աստծո հոգին մեր մեջը թրված հավատացյալներ ենք, եթե ինքը խոսում է մեր հոգին, եւ հոնդեղ ինքը համոզում է մեզ, եւ որ մենք մեր հոգիները կփանանք իրեն, գլսենք, կգատարենք եւ գուզենք իրեն հաջեցնել։ Երրորդ բանը, որ այսօր վստահ եմ, որ թերևս ցուն գսես, պետք ունիմ քերբնական այցելության, քերբնական Աստված, հոգի Աստված, կարող ամենակարող Աստված, այսօր ինքը չի գիտեր, որ վերքմ ունիս, գրնա լալադի սկացական վերքմը, բարեկամը քեզ վիրավորած է, կամ ամուսինը քեզ թողած է, կամ բզդիգը հիվանդ է, եւ ադիգա քեզի շատ մեծ վերքմն է, հիմա գուզեմ, որ աղոտք մնես այդ վերքին համար։ Փակենք մեր աչքերը, իրարուցի նայենք։ Հիսուսի անունով հիմա գաղոթեմ դեր եւ գհավադամ, որ այս վերքերուն դուն գտպչիս եւ գայցելես։ Եվ հիմա գստանանք կուփուժումդ Հիսուս Քրիստոսի անունով։ Հիսուս Քրիստոսի անունով գաբենք ամեն խավարին կործերը եւ Հիսուս Քրիստոսին հրճակավոր, զորավոր անունովը հիմա գխնդրենք քեզ, մեր որ այդ վերքերը դուն փուժես։ Ամեն։ Եվ հիմա եթե այդ վերքեն զատ մարմինիդ մեջ ունիս խոցմը, խնդրե դեր օջմեն բժշկությունդ։ Դեր այցելեզիս, տպչիր ինձ եւ բժշկեզիս։ Եթե գուզես նաեւ կուցեր կտիր այդ ցավին վրա, Հիսուսի անունով բժշկե ինձ, Հիսուսի անունով կստանամ քո բժշկությունդ։ Դեր գհավադամ, որ դու այսօրալ կբժշկես։ Դեր գհավադամ այսօր քո բժշկությանդ։ Փառքը քեզի ելա, Հայր որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն եւ ամեն։ Անոնք որ սկացին որոշ թեթևությունը կամ դակությունը կամ այցելությունը այսօր, քախնի մի մնակ, բաժնեք ցեցեք պատվելիին հետ, ոգևոր առաջնորդներուն հետ, եւ փառք տվեք Աստծո այդ բժշկության համար։ Քանի որ դեր այսօր ես կհավատամ, որ իր ներկայությունով, իր Սուրբ Հոգիով տպավ մեզի, թեգուց ադիկա լար ներքին վերքմը կամ մարմնավոր արտաքին դժվարությունը դեր այսօր տպավ եւ բժշկեց, վկայի ադոր մասին եւ հավատա, որ դեր ներ ադիկա։ Ամեն։ Սուրբ Խաչեմս աղաչաս ծուգս դեր, Հիսովա բրգես ձեզ մեզի մեղաց, եւ գեցուս է շնորի որմության յրո, ամենագալ դեր Աստված մեր գեցո է որմը, մահբանի չէ բույս սավդացրոց Քրիստոս Աստված մեր, մահյա, մահբանյա է որմյա, ներգը հավադացյան ժողովուրդս, եւ զհովիվս, ընդովանյան Սուրբ է պատվական խաչել խաղության, Բրգյա հերևելի եւ հանրագույն ճշտամբույն արժանավոր Յակոբության պարավոր ռիսկերս, ընդհոր եւ ընդօգուտ սրբո, այժմ եմ միշտ լավի Յանս հայրերից ամեն, այր մեր բոլորս միասին հայր մեր արդասանենք, հայր մեր որ երկրիսես, Սուրբ եղեցի անունքո, եկեղեցի ակայքյունքո, եղեցի գամքո, որպես էր ինս երկրի, զհաց մեր համաբազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիցներ, որպես եմ մեր թողում մերոց պարտավանած, և մի դանուս մեզի կործություն, այլ պրգյազ մեզի չարե, զիկոյ արկայություն և զորություն և պարկարության ասանվան, որսնյալ կեղերուկ իշնորացուր պոպուն, երդայք հանկերուկ խաղության, և դեր Հիսուս եղիցեն ձեզ, և ընդամենեսյանդ, ամեն։ Ամեն, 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 ամ